քանի որ երգելու կամ նվագելու շնորհք չունեմ, այսպես քննարկեցինք, որ ինչու ոչ պարի մի համար դնել։ Եվ իմ նախաձեռնությունն էր, մեր երիտասարդներն էլ սիրով միացան և միասին նման բան ենք նախաձեռնել։ Այո, երբեմն պարում էլ եմ, դա անում եմ աշխատանքի դուրս, երեկոյան ժամերի։ Տիկին նախարար, հնարավոր է, օրինակ, քաղաքացիական պայմանագրի կին պաշտոնյաները և կին պատգամավորները ընդհանուր մի համույթ ձևավորեն և, օրինակ, նման պարով հանդես գան։ Դե, տեսեք, հարցազրույցից միտք էր առաջացել, դարձավ իրականություն։ Հիմա գործընկերներս կլսեն, կարող է այս միտքն էլ կարողանանք իրագործենք, ինչու ոչ։